Սիրելի ժողովուրդ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Սփյուռքի հպարտ հայություն եղբայրներ եւ քույրեր Արդեն 1 ամիս է ինչ թուրք ադրբեջանա ահաբեկչական ուժերը պատերազմ են մղում Արցախի եւ հայցյանտը Արցախի բանակի եւ Ղարակաթիական բնակության վրա այս ընթացքում թափվել են հազարավոր արկեր, հրթիռներ, բաց թողնվել հազարավոր անօթաչու թռչող սարքեր։ Հակառակորդը հարτσակվել է տանկերով, ինքնաթիռներով, ուղաթիռներով, ադրբեջանցիներով, ահաբեկիչներով, վարձկաններով, турք ու պակիստանցի հատուկ ջոկատայիններով։ Մեկ ամիս առաջ նրանք Արցախը արագ նվաճելու, Արցախը կորցանելու, ծնկի բերելու խնդիր էին դրել իրենց առաջ։ Բայց այսօր Արցախը թեկուս վիրավոր, սակայն կանգուն է, եւ այս ամենը առաջին հերթին մեր հերոսական բանակի, մեր հերոսական ժողովրդի, մեր հերոսական մարտու շնորհիվ։ Այս դաշան, բայց հերոսական ընդածքը մեզ վստահություն է տալիս։ Արտախը կանգուն է մնալու որովհետև մեր ոգին անկոտրում է մեր կամքը ասասան Պատերազմը մտել է մի փուլ, երբ դրա շարունակության ամեն վարկյանը տեղապտույտի մեջ է գցում ամեն անգամ հրադադարը ուխտադրուժ կերពով խախտող հակառակորդին փլուզելով նրա ունեցած իլյուզիանները Ադրբեջանի ռազմակայական ղեկավարությունը այնքան է հաղթական լուրերով սնել սեփական հանրությունը, որ նրանք արդեն երկար ժամանակ ամեն օր, ամեն րոպե, ամեն վայրկյան սпасում են Արցախի անկման իրենց վերջնական եւ անշرجելի հաղթանակի մասին լուրին։ Ադրբեջանի հանրությունը սակայն այդ լուրը չի ստանալու։ Ադրբեջանի հանրությունը այդ լուրը չի ստանալու։ Եվ այս լուրի անverch спаսումն է որ քանդելու է Արցախը նվաճելու ադրբեջանական պլանները։ Արցախի ժողովուրդը, հայ ժողովուրդը ամբողջ հայությունը կրվելու է անմնացորդ։ Ամեն ցարի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն մմիմետրի համար եւ արաժեշտ պահին ճշգրիտ հացած հակառակը հակառակորդի համար կորցանարար փլուզման էֆեկտը ունենալու։ Հենց այս պահը հասունացնելն է Արցախի պաշտպանության բանակի քննի ու եւ մենք պետք է ամեն ինչով աջակցենք։ Թեվ ու թիկունք լինենք Արցախի հանրապետությանը պաշտպանության բանակին։ Վերᱮ շարադրված խնդիրները լուծելու համար մեզ հարկավոր է ժողովրդական ուժերի բացառիկ համախմբում եւ կարգապահություն։ Ռազմական դրության, առավել եւս մարտական պայմաններում պիտի գործի հրամանները անվերապահորեն եւ առանց քննարկման կատարելու տրամաբանությունը։ Հրամաններ չկատարողները Հարամանդ կատարելու կամքը սասանողները պետք է ենթարկվեն խստագույն պատժի, պատասխանատվության եւ որ կարեւոր է նաեւ հարային արգահատանքի։ Որևէ բան, որևէ բան չպետք է արթարացում դառնա նրանց համար, որովհետեւ խաղասերանին հայրենիքի ու ժողովրդի ճակատագիրն է եւ մենք չենք կարող թույլ տալ Արցախի կորուստ կամ հայաթափում։ Սիրելի ժողովուրդ։ Ես տեղյակ եմ, որ երեկվա իմ ելույթը բազմաթիվ հակասական գնահատականների տեղիք է տվել։ Եվ անկեղծ ասած, տարօրինակ չթվա։ Ուրախ եմ դրա համար։ Այդ ելույթում ուներ երկու նպատակ։ Միջազգային հարությանը իցույց դնել հայկական կողմերի կառուցողականությունը եւ նաեւ հայ ժողովրդի հաստատակամությունը։ Արցախի իրավունքների համար անմնացորդ պայքարելու տրամաբանության մեջ երկու խնդիրն էլ լուծված են լիովին՝ մի փոքր անսովոր, բայց բավական արդյունավետ ձևով։ Եվ ուզում եմ բոլորիդ շնորակալություն հայտնել ձեր հաստատակամության համար։ Եվ խնդիրը, ահա, երեքվա ելույթի արդյունքում առաջացած էներգիան վերածել կոնկրետ գործի։ Բոլորս հանուն Արցախի։ Ամեն ինչ հանուն Արցախի։ Այս տրամաբանությունն է, որ պիտի գործի այս օրերին։ Այս օրերին պետական կառավարման ողջ համակարգը աշխատում է գազམ་կերչական բացերը վերացնելու։ Յուրաքանչյուր օղակի գործողություններն առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ մեր հնարավորությունները անսահմանափակ չեն, բայց Արցախի պաշտպանության բանակը ունի բավարար ճարա çapով զենք եւ պոտենցիալ իր առաջ դրված խնդիրները լուծելու համար։ Այո, մենք աշխարում ունենք բազմաթիվ ճշնամիներ, բայց ունենք նաեւ բարեկամներ, որոնք դժվար պահին կանգնում են, կանգնած են եւ կկանգնեն մեր կողքին։ Շնորհակալ հայ ժողովուրդը, այդ վերաբերմունքը երբեք չի մոռանա, երբեք չի մոռանա։ Եվ առավելևս այս ֆոնին մեզ մնում է ամրացնել մեր կամքը, 1 տեղել մեր կամքը, սնել մեր վճռականությունն ու նվիրումը, առարկայացնել մեր որոշումը պաշտանելու մեր ժողովրդի, Արցախի հայության ինքնորոշման իրավունքը։ Այս ապատերազմը մեծնի ջուրականչուրի համար պիտի դառնա բացարձակ ու անփոխարինելի առաջնահերթություն։ Ու մենք կհաղթենք։ Այս ապատերազմի ընթացքում ԵԱՊԵՍ փոխվել է Ղարաբաղյան հակամարտության ընկալում աշխարում։ Միջազգային գլխավոր դերակատարները այժմ ընդունում եւ բաց հայտարարում են, որ Ադրբեջանն ու Թուրքիան են ագրեսիվ կողմը։ Աղբեկիշների եւ վարսկանների ադրբեջանի կողմից կրվելը արդեն հաստատված փաստ է աշխարհում։ Սա հնարավոր է դարձել այդ թվում մեր ճիշտ դիվանագիտական աշխատանքի եւ հրաապարակային կառուցողական աշեշտադրումների արդյունքում։ Դրանք իցույց են տնում, որ ադրբեջանը ինչպես առաջ, այնպես էլ հիմա պատրաստ չէ փողզիճումների, իսկ այդ փաստը միչ аз գայնորեն լեգիտիմացնում եմ միջև վերջ պայքարելու հաղթանակներ կերտելու եւ հաղթանակները վայելելու հայ ժողովրդի իրավունքը եկեք պայմանավորվենք որ մենք չենք վախենալու ոչինչից ցույլ չենք տալու ներքին եւ արտաքին որեւէ ուժի կսկած ծերմանել ազատ եւ երջանիկ մեր ապագայի նկատմամբ Մենք չենք վախাতվելու նույնիսկ մեր սխալներից, վրիպումներից, անհաջողություններից։ Այս ամենը չի փոխելու վերաշարադրված մեր ռազմավարությունը, որովհետև մենք ապարտվել ենք, ապարտվել ենք քանիցս։ Եվ տեսել քմծի ծաղը ստի, բայց մեր կամքը ամուր է քարից էլ, մեր ոգին հանձնել չգիտի։ Եվ ուրեմն դու հաղթող ես հայ ժողովուրդ գնա եւ վերցրու քո հաղթանակը կանգնիր եւ կերտիր քո հաղթանակը եւ վստահ եղիր քո ընտրած կառավարությունը ոչ մի ոպե ոչ մի վարկյան չի շեղվել ու չի շեղվելու այս հաղթանակի ճանապարհը քեզ ցույց տալու իր գործից ու պարտականությունից եւ ուրեմն կեցե ազատությունը կեցե հայաստանի հանրապետությունը կեցե արցախի հանրապետությունը կեցցե հայոց բանակ ու հայ զինվորը եւ կեցցեն մեր երեխաները որ ապրելու են ազատ եւ երջանիկ հայաստանում ազատ եւ երջանիկ արցախում շնորհակալ եմ